Հայաստանի տնտեսության արտաքին պարտքի մասին այս պահին զրուցելու եմ տնտեսագետ Սուրեն Պարսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պարսյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Սիրով։ Հայաստանը ունի 12 միլիարդ դոլարի արտաքին պարտք, եւս մի քանի միլիոնը վերցրեց, եւ այս կոնտեքստում մի քանի երկրի փորձում է մարդասիրական բեռներ ուղարկել, օգնություն դրամադրել։ Ինչ իրավիճակում է այժմ Հայաստանի տնտեսությունը, եւ այսպես ասած, հիմա դրա ժամանակն է։ Նախ մի փոքր ուղղում, Հայաստանը ունի ընդհանուր 12 միլիարդ պարտք, որի մեջ մոտավորապես 7 միլիարդը արտաքին պարտքն է կազմում։ Ներքին պարտքը մոտավորապես 5 միլիարդ է կազմում, ինչը պայմանավորված է ներքին, այսպես, պարտատոմսերով եւ ներքին փոխառություններով։ Առհասարակ պետք է նշել, որ պարտք երևույթ է, ինքը բացասական երևույթ չէ։ Եթե այդ գումարը վերցնում ես, ներդնում ես տնտեսության մեջ ապագայում ավելի մեծ արդյունք ստանալու նպատակով, ապա դա նորմալ է։ Սակայն եթե դա վերցնում ես ընթացիկ ծախսերը լուծելու համար, ֆինանսավորելու համար, դա դառնում է բնականաբար բեռ։ Ավելի պարզ օրինակով բերեմ։ Ենթադրենք, դու պարտք ես վերցնում հեռախոս առնելու համար, պարտք ես վերցնում, օրինակ, ավտոմեքենա գնելու համար, դրանով ենթադրենք առաքումներ եւ այլ գործունեություն իրականացնելու համար։ Այսինքն մենք պետք է արձանագրենք, որ պարտքը որպես այդպիսին բացական երևույթ չի, եւ բոլոր երկրներն էլ ունեն, հա, այս կաման չափով պարտքը։ Եվ մյուս խնդիրը գալիս է պարտքի ծախսման ուղղությունը, որ ուղղությամբ այդ գումարները ծախսվե, եւ դրա հարաբերակցությունը ընդհանուր համախառն արդյունքի հետ։ Այսինքն սա է մեր հիմնական, այսպես, մտահոգության առարկան այս պարագայում։ Նախ նշեմ, որ մեր վերջին 6 տարիների ընթացքում մեր արտաքին պարտքը մոտավորապես 50%-ով ավելացել է։ 6.5 միլիարդից դարձել է 12 միլիարդ։ Սա Նիկոլ Փաշինյանի կառավարման այս ողջ ընթացքում։ Եվ եթե ձեր օրինակի վրա պրոյեկտենք, դա առաքումների վրա է ծառայել, թե ըստ էության կարող ենք ասել հիմնականում առաքում, հիմնականում հեռախոս են գնել իրենք, այսինքն ան արդյունավետ ծախսեր են կատարել։ Նրանք փողը չեն դրել երկարաժամկետ արդյունք ապահովող տնտեսական նախագծերում, այն գումարներն են, որ են ներդրել են այս կամ այն ենթակառուցվածքային ծրագրերում, օրինակ ճանապարհ են վերանորոգել կամ ինչ-որ շենք են կառուցել եւ այլն, դրանց տնտեսական արդյունավետությունը շատ ցածր է, այսինքն նրանք չեն կարողանում այդ ամենը աշխատացնել, որ դա օգուտ բերի տնտեսության։ Այսինքն պետք է արձանագրենք, որ այս 6 տարիների ընթացքում նրանց պարտքային քաղաքականության արդյունքում պարտքը ավելի արագ է աճել, քան Հայաստանի տնտեսությունը։ Մոտ 50%-ով Հայաստանի պարտքը աճել է իրենց կառավարման ժամանակ, բնականաբար աճամաչապ այդպիսի տնտեսական աճենք ունեցել։ Սա մի կարևոր արձանագրում, որ պետք է անենք։ Երկրորդ արձանագրումը այդ պարտքի ծախսման ուղղությունները, որոնց մասին պետք է խոսենք։ Կառավարությունը վերջին տարիների ընթացքում որդեգրել էր ներքին պարտքի ավելացման հաշվին պետական պարտքի քաղաքականություն։ Ավելի պարզ ասած, նա խնդրում է Հայաստանի տնտեսության մեջից փողը վերցնել, քան դրսից։ Եվ սրա արդյունքում ինքը պարտատոմսեր էր թողարկում դրամայում, տեղաբաշխում էր, օրինակ դրա գումարները նաև գնում էին, օրինակ, ֆոնդերի, պարտադիր կուտակային ֆոնդերի կառավարիչների ձեռք, այսինքն պարտադիր կուտակային ֆոնդերի ձեռքում գտնվող մեր գումարներով ֆոնդերի կառավարիչները ձեռք էին բերում պետական պարտատոմսեր։ Այսինքն պետությունը փող էր տալի ֆոնդերի կառավարիչներին, որ հետո այդ ֆոնդերի կառավարիչներին պարտքով փող ուզեր, այսինքն մի անորմալ տարօրինակ իրավիճակ է, բայց սա է։ Եվ սրա արդյունքում ինքը, որ դրամը հավաքում է տնտեսության մեջից, ինքը ցանկացած ուղղությամբ կարող է ծախսել, լիցու կարող է իր համար ավտոմեքենա գնել, իրեն աշխատավարձ տալ, պարքի ավճար վճարել, շրջայ ծախսել, թույլ տալ, այսինքն անհասց է պարտքը։ Իսկ օրինակ պարտքի տեսակներ կան, որոնք հասցեական են։ Դիցուք, օրինակ, այսօր կառավարության նիստում ընդունվել է այս վարկային պորտֆելը, որը Եվրոպական վերակառուցման զարգացման բանկն է տրամադրում 90 միլիոն դոլար կամ եվրո։ Սա ուղվում է կանանց ներառական զարգացման, այսինքն բնապահպանական ծրագրերի ֆինանսական կոնկրետ նպատակով պիտի ծախսվի։ Անշուշտ այս ծրագրերով ծախսվող գումարների տնտեսական էֆեկտը բավականին քիչ է։ Այսինքն մենք գեղեցիկ փաթեթավորած վարկ ենք վերցնում, որ կանաչ տեխնոլոգիաներ, կանաչ տնտեսություն, բայց դրա էֆեկտը տնտեսության վրա, ինչպես առաջի փաթեթի դեպքում, այնպես էլ երկրորդ փաթեթի դեպքում խիստ
փոքր է։ Հետևաբար ստացվում է, որ մենք մոտ 92 միլիոն եվրո պարկ ենք վերցնում, դա արդյոք գումարներ դնում ենք այնպիսի նախագծերում, որը մեզ ապագայում մեծ արդյունք չի տալու, մեծ օգուտ չի տալու։ Եվ սա է հիմնական այսպես գլխացավանքը դառնում մեզ համար։ Իհարկե հասկանում ենք, որ Գազա եւ Ճապոնիա ուղարկված եւ ուղարկվելիք մարդասիրական բեռները չեն բխում այս 92 միլիոն եվրոից, բայց հանրության մոտ կասկած է առաջանում եւ նույնիսկ անհանգստության ալիք է բարձրանում, որ մեր տնտեսությունն առանց այդ էլ լավ վիճակում չէ եւ ինչքան էլ որ ասենք Գազայի բնակչությունն է վատ վիճակում եւ Ճապոնիան մեզ համար դոնոր երկիր է ինչ որ առումներով, այդուամենայնիվ Հայաստանը այն երկիրն է, որը որ կարող է դրամներ, գումարներ մատակարարել այդ երկրին։ Ընդհանրապես միջազգային քաղաքականության շրջանակներում ընդունված է, որ երկրները տարբեր աղետների ժամանակ իրենց մասնակցություն են ունենում, անկախ նրանից այդ երկիրը որքան հարուստ է, որքան հնարավորություններ եւ այլն։ Դա ըստ էության կարող ենք ասել սիմվոլիկ նշանակություն ունի այս ամենը եւ արտաքին քաղաքականության շրջանակներում է իրականացվում, այսինքն զուտ օրինակ դեպի Գազա այդ մարդասիրական օգնությունը դա կարող է որպես քաղաքական տոնտես տեսակետից որպես ազդակ լինի դեպի արաբական աշխարհ, Իրան, որ մենք ենթադրենք արաբական ժողովրդի կողքին ենք, աջակցում ենք, փորձում ենք օգնենք եւ այլն։ Նույն ժամանակին Նիկոլ Փաշինյանը նման մարդասիրական օգնություն ուղարկեց Ուկրաինա, օրինակ, որը դարձյալ քաղաքական այսպես սկանդալի առիթ դարձավ։ Այսինքն սա քաղաքական մեսիջներ են ավելի շատ, ոչ թե տնտեսական, ֆինանսական։ Սրանք տնտեսական, ֆինանսական հետևանքները շատ փոքր են։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ զրուցակիցս տնտեսագետ Սուրեն Պարսյանն էր։